Այդ ինչ արժանիքներ ունես, որ մի հատ լկենես ատխում ենք, հա? Մենակ նրա համար, որ քո նման բոմժին քնելու տեղ եմ տվել, էդի արդեն հերիք է։ Այդ կարծումիք մեծ մամին սենց կխապեք ու կմարսեք, հա? Կասաֆատներ։ Ես բողկի արաղի համար պատասխան ես տալու, պարավ։ Ավելի լավ էր փայլագին ու ավթանդիլին իրար հետ խփեիր, քան ես գյոզալական արաղը վարի տայիր։ Խաֆալի նստի տեղը թա, թե չէ, հետ ճակատիտ կխպեմ։ Էդում հետ արա է։ Տոս դե ուրիշ մարդ տեսնում ես, քու հետա, ում հետա։ Չէ, բացի ինձնից ես ստե ուրիշ մարդ չեմ տենում։ Դու էլ մեզ զենքով մի վախացրա է, աղջի։ Մենք գիտես են տղերքն ենք, որ… Տո ձանետ կադրի վերենգի տեղը դելի չես տենում նախ խփողա։ Բաբամ, ես մտածումիք մեծ մամեն հերիֆա, հա? Փողերը ձերից կարնեք ու լիլային կծախեք արբի վրա, կասաֆատներ։ Մի հատ հանգստացի լսի քեզ ինչ եմ ասում, աղջի։ Խաֆալի վերենգի տեղդ։ Մեծ մամ ջան, մի րոպե հանգստացի։ Այս հարցը պիտի բանակցությունների միջոցով լուծել։ Ոնց որ ասում են, եկեք կոկորտիլոսների պես հանգստանանք ու հանգիստ խոսանք։ Բաբամ, կոկորտիլոսյան ինչ։ Մեծ մամ ջան, դու կյանքիդ մեջ ներվայնացած կոկորտիլոս տեսել ես։ Չէ, մամի ջան։ Փայլակ ջան, դու։ Չէ, չեմ տեսել, ինչ դուզնադուզ ախպեր չեմ տեսել։ Քերբա դու։ Արա մենք սկի ժիվոյ կոկորտիլոս չենք տեսել ու մնաց ներվայնացած տենանք այ դուրակ։ Շո։ Ոնց որ ասում են, հարցը լուծվեց գեղական կարգով։ Տա ջան, դե արի նստի հանգիստ խոսանք, իրար հասկանանք։ Թե չէ այդ խփելը երբ էլ ասես կա էլի։ Մամի ջան, խոսենք, բայց ես միջև իրայի վեշը չպրեմ, չի գնա։ Իսկականից մամայի հետ դժվար է դարել, կյանքս կերել է, ոնց որ գլամուր աղջկա քյարթու ունգել լինի, հասում եմ մերա ձեն չանեմ, բայց չի ստացվում տածիկ։ Մալադեց, մի ռոպե, մալադեց, да, ой, чемпион мой, да սարմանալի չէ, որովհետև մայրիկդ ինձ հետ էլ նման կերպ բարվում, как говорится, ինքը ոչ մեկի հետ յոլա не идет։ Ախ, սաղ էլ գիտեն, որ ես հələ երեխա եմ, շատ բան չեմ հասկանում, պետք չէր ինձ այդքան ճնշել։ Ты совершенно прав, այդպես չի, որ մենք միջնադարյան Աֆրիկայի գերիներ ենք, но Կարինочкային, քո մայրիկին պետք է հասկանալ, ախր քո հայրը ֆու, տարիներ առաջ գնաց Ռուսաստան և այլևս չվերադարձավ, իսկ մայրդ մենակ է, դու չես հասկանա, թե ինչ բան է մենակ, это неправильно։ Փաստորեն պապան խոպան է գնաց է, ու դրա մեջտեղում ես եմ տուժում, լավ է էլի։ Ладно, мой чемпион, ես Կարինочկայի հետ կխոսեմ և նա քեզ մի փոքր ազատություն կտա, բայց դու քեզ ինձ մոտ զուս կպահես, միայն տատիկին կլսես, ты мой
Կլինի քեզ նենց բայց, իբր ես խանութի տերը ես եմ։ Թող մի քիչ ինքնագնահատականս բարձրանա էլի, թե չէ մաման լարի վիճացրել է։ Давай, տատիկը, միրնի քո ինքնագնահատականին։ Դու այդպես ես ուզում։ Ладно, տես ինչ ենք անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Մեր հաճախորդին լավ կվերաբերվես ու կարգին զեղչեր կանես։ Օ, ձեր տղան է։ Չէ, սիրուն էակ, ես ես խանութի տերն եմ։ Օ, մալադեց։ Ես ճիշտ ասած իմ ընտրությունը արդեն կատարել եմ, այսօր ուզում եմ փորձել եւ գնել, կարելի է, չէ։ Ну да, իհարկե, հանդերձրանը այ այնտեղ է։ Շնորհակալություն։ Да, սիրոպիկը կարծես թե խերով ոտք ունի։ Господи, ջան, այդ սիրոպիկը ինչ եղավ։ Стоп! Что ты вытворяешь, проказник? Դե ասեցի գնամ տենամ լավ անասնում, վրեն թե չէ։ Դուրս իմ խանութից։ Կամ լիլային, ոտերը տնգած առաջ դուս եք հանում, կամ ձերը։ Ընտրությունը ձերն է։ Մենք քո դիրքորոշմանը ծանոթացանք մեծ մամ ու ասեմ, որ մենք դեմ ենք։ Մենք մագրուխայի տակ մտնողը չենք։ Ինչու խայդ, ինչ համա։ Սպանություն։ Աբրիս գրագետ թարգմանության համար ապտանդի։ Յանի տենց դուք սուրբ եք, հա, ձերքերը չի կուզում կեղտոտեք, հա։ Չէ, մեծ մամե, մենք սուրբ չենք։ Մենք մեր կյանքում շատ վատ բաներ ենք արել։ Ու դեռ շարունակում ենք անել։ 100%։ Մարդ գցելա, բռնել տալա, ստորություն անելա, Գործ տալա, վատություն անելա։ ուրիշի հաշվին ապրելա, բայց մարդ սպանել չէ, մեծ մամե։ Էդի մեր վրով չի։ Այդ գործը մենք կյանքում չենք հարգել։ Բաբամ խոբ չի կանում, ասեին ես էլ ուրիշ մարդ ճարեիմ։ Ճիշտն ասած տենց էլ ուզում էինք անեինք, բայց նենց գայթակղիչ ու աննախադեպ առաջարկություն արեցին մեզ աղջի, որ մենք էլ որոշեցինք այն բան անենք, այն ոնց են ասում արա դրան։ Իմպրովիզացիա։ Աբրիս, իմպրովիզացիա։ Խում սարվեշ։ Մեծ մամ, արի ծուրը նստենք դուզը խոսանք։ Մեզ թվում է, որ Լիլիայի հարցում դու էլ ես ինչ-որտեղ տաքացել ու սխալ որոշում կայացրել։ Հա էլի, Լիլիան արբի բանը չի, այդ սաղս էլ գիտենք աղբեր ջան, բայց սպանությունով հարց չես լուծի, բադլն եմ թե խապում եմ։ Բաբամ հերիքա ինձ խրատակ։ Բերեք հիրայց տա ես իրան լեշը պրեմ։ Բերեք լա։ Չէ, էդ ալնելու բան չի։ Ու ասեմ ավելին, մենք թույլ չենք տա, ոնց որ ասում եմ մենակ մեր դիագի վրայով։ Բաբամ դե որը տենց, հա, փողերս բերեք հետ տվեք։ Քո փողերը հետ կտանք այն ժամանակ, երբ որ Արբին Լիլիայի փրկագինը մեզ պլատի դրնի։ Լսի ասքանաս, իմանում ես դիլեն իմ աչքիս գրողն ա, բայց ես ասլան չիմ թողնի, որ արբից 10 շահի էլ վերցնում։ Լավ բան չես ասում, պարավ, հեչ լավ բան չես ասում, հա։ Ինձ թվում է, այս պայից սկսած բանակցությունները քերջան մտնում են փակողի։ Մի րոպե։ Մեծ մամ, ես բողկի արաղից մի շել ունեմ պահած։ Ասում եմ գնամ բերեմ, մի բաժակ ներս անենք, գլուխներս թարազուի գա տենանք ինչ չեն գանում։ Առանց արաղի ես գործը գլուխ չի գա։ Լրվեք ստե գալում։ Լրիկ բոմբա աղբեր ջան։ Ես շլագբայոտ քաշի անցնենք աղջի։
Բաբա, այնքան ժամանակ այմանում ես քրավատ չեմ կապել, այդ կապելու ձևը մոռացել եմ, բաբա, կարող է ինչ-որ որևիցե մեկ ինձ կարողանա օգնի, ջիգերտեմ, հա? Մեկը լինի մեզ օգնի նարբե։ Գնա փոխ այդ կաստուկը։ Բաբա, որ մեկը հակամ ասեցի լավ չի, ջիգերտեմ։ Ուրեմն գնա այն հակի, որ ես եմ քեզ նվիրել, այդ շատ սիրուն կլինի։ Լավ։ Գնացի, ջիգերտեմ։ Մամ, ասում կարող եք բգուլինք այնքան ուշանալ, որ սովից ուշքներս գնա։ Լսի դու օրը 3 անգամ հաց ուտելուց առաջ էլի հաց ես ուտում նոր սեղան նստում ու էլի սոված ես սա քո։ Չփորձվես սեղանս փչացնել։ Մի հատ վերջացրեք, հա, այդ կուստել։ Ուզում եք էլի հյուրերի մոտ ձեզ ցույց տաք։ Մենք չէ, մամ ջան, բայց այ աղջիկը պետք է իրեն ցույց տա։ Ասենք ձևի համար սեղանը հավաքի, թարմացնի, որ այդ բգուլը մտածի, տան աղջիկը էլի։ Հա բա, պետքա սեղանս անընդհատ թարմացվի։ Հնույն ափսեներով 1000 հատ սելֆի չեմ անելու։ Վայ մոնե, լավ էլի մոնե։ Ես պատկերացնում եմ դու ամուսնանաս ու երեխեք ունենաս, բժիշկների վիճակը։ Չեն իմանալու երեխուն լույս աշխարհ բերեն, թե քո այդ սելֆի անեն։ Լավ ասացիր, մամ ջան։ Լսի դու ընդհանրապես ձայնդ կտրի, հա։ Լի ջան, վերջապես ճարամ, ինձ թվում է շատ սիրուն է։ Այ սա ուրիշ բան, այ։ Նայ ոնց է քեզ սազում։ Խնդրեմ։ Բայց այս նույն գալստուկը նոր 10 անգամ հանել հակնել տվեցիր, մամ ջան։ Դու ձենդ կտրի։ Դու ոչ մի բան չես հասկանում։ Բաբա, ճիշտ ասում, ձերդ կտրի։ Հմ։ Բգուլոս գալիս է, նստեք։ Նարբե, սեղանի գլուխ կնստես։ Արիստեղ, կոկիկ սիրուն։ Չէ, լավ, կանգնեք։ Նստեք։ Կանգնեք, սա քո գնաց տեղից, ուրիշ տեղ նստի։ Կամ չէ, արի նստի։ Մանեմ այդ հանգստացի։ Ճիշտ եք, նստեք։ Կամ լավ, կանգնեք։ Նստեք։ Աղջի դες զզվցիր էլի։ Կարող ա գիտես չասնում ենք, կանգնեք, նստեք։ Դա դե ժիմ չանենք։ Բգուլը, մամա ջան դեռ ոչ մի բան չեմ հասցրել, պամադա չեմ քսել։ Մանե մի հատ հանգստացի վայ։ Բաբա, հանգստացի իսկականից, դուք այդ կիսատ բաները ավարտեք, ես դուռը կբացեմ, բաբա։ Լավ։ Ես այդ դուրս տեղը դապսեն։ Բարև ձեզ։ Իսկ դուք հավատում եք Եհովային, իրական Աստծուն։ Չէ, Ասլան, չենք հավատում։ Ինչի՞ չեք հավատում։ Հետ պիտի հավատայինք։ Լավ պատասխաներ։ Շեֆես հարցին չէր ասել ոնց պատասխանել։ Բգուլ։ Բգուլ դու ես։ Բաբա, բգուլն է։ Ուրա բգուլը։ Բգուլն է։ Ուրա կյանքս։ Ասա։ Բաբա, ինձ թվաց բգուլն է, հա։ Բգուլն ով է որ։ Բաբա, քեզ եթե հեշտ չի դրկում, եղա բաբա։ Դու ավելի լավ գնա այդ խաղերը չշարունակի, հավատում եմ, չեմ հավատում։ Լսի ինչ լավ էսի բգուլը, ճոնդու մորթա բաբա։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ինչ անհանգստանալ, անհանգստան լիպան։ Քանդված է, այսի քանդված է։ Գարսևան, հեր չեն զանգում։ Ես ինչ իմանամ չի չեն զանգար, մարբի, Ասում էին, միչև գիշեր կզանգենք։ Միչև լույս գիշեր է էլի քեր, կզանգեն։
Այս դանջի որտեղից ես բերել։ Բավոր չզանգան։ Հա։ Բավոր իմ Լիլիային պահեն իրենց մոտ։ Հա, չուզենան հետ տան։ Լիլիային պահում են իրանց մոտ, ինչ անեն այ աղբեր ջան։ Կարող սիրահարվան։ Հնարավոր չի։ Ամեն ինչ հնարավոր է։ Բայց իմ կարծիքով հիմա արևանգիչները տանջալի մտորումների մեջ են։ Մտածում են, թե որտեղ կատարեն այդ փոխանակումը։ Սպասել է պետք։ Վայ, ես էլ ասում եմ, ես խաղ երեխան ումա քաշել այդքան։ Լավ պարեցինք, ճպլ վերջի անգամ սենց մեկ էլ մանպրե պապի թաղմանն եմ պարել, իշմ ես, որ թաղումը կեվ ուրախության վերածվեց։ Հա, բաբամ, ես էլ լավ պարամ։ Աղբեր ջան, քեզ որ ասում եմ իմ մեծ մի քիչ ընկերություններ, հա? Կյանքի սաղ բարիքներից կօգտվես, Բեռնեմ ջանիդ։ Թթված եմիշելն եմ, թե խապում եմ։ Գերջան, բայց տենց էլ չորոշեցինք, մենք սրանից հետո ինչ ենք անելու։ Աս աղջի, ոնց ասես տենց էլ անելու ենք։ Բայց լուբոյ ռասկլադով։ Ալբի կնգան պետք է իրան հետ տանք։ Բաբամ, ուրեմն այսքան գործ է, գնաց ընկավ ջուրը, հա, բայց հավազա, որ ես ունեմ։ Դե մեզ մամե կյանքը ամեն ինչ ելնում է։ Սատո ես վերջի մի քանի օրը լավ անցկացրեցինք, հա։ Ես օրինակ մի հատ լավ առաջարկ ունեմ ու բոլորիդ էլ այդ դուր կգա։ Ասեմ Գերջան։ Ասա Նավթալին ջան։ Ուրեմն սենց։ Զանգում ենք Արբին։ Ասում ենք, թե որտեղ բերի փողը։ Արբին մենակ է գալիս, մեր կողմից էլ փայլակն է գնում ու Լիլիային տանում։ Չհասկացանք, ձեր մեջին նեգրներ ես եմ։ Դու չայցավը տանեմ։ Մեր մեջի ամենաբաշարողն ես դու։ Հա, դե էդ ուրիշ բան։ Ուրեմն Արբին գալիս է հանդիպում է փայլակին։ Փայլակն ասում է Արբի աղբեր։ Այն 30,000-ը որ ուզել ենք, այդ քիչ է։ 100,000 պիտի տաս։ Արբից փողը վերցնում ու փախնում է։ Այդ պահին հայտնվում ենք մենք, այսինքն ես ու քերիս, յանի այդ կողմերով ման էին գալի, էլի։ Հետո Հետո դու վազում ես փայլակի հետևից, ես վազում եմ Լիլիայի հետևից։ Լիլիային փողի հետ միասին բերում տալիս ենք Արբին, ասում ենք, որ փայլակը փախել է, էլի։ Այսինքն ոչ թե փայլակը, այն մասկով մարդը։ Հետո Արբին ուրախությունից իրան կորցրած, հանում է, որ մեզ մաղարի չանի, այսինքն այդ լավության դիմաց մեզ փող տա։ Այդ փողը մենք վերցնում ենք, քուպարտն ենք տալիս մեծ մամ, տագնեն ինչ մնաց, մեր համար կայֆաբացա ենք գնում, հա Գերջան, ինչ ասիր։ Վատ պլան չի, գիտես։ Չէ, բաբամ, ես ասլան չիմ ընդունում։ Արբիս փողի ձեր չտակ։ Այդ մի քանի կաբեգով Արբիտ չի աղկատանալու է։ Ամեն մի քիչ էլ դու քո մասին մտածի է, մեծ կնիկ ես։ Այս գործը որ բացվա, սաղս էլ նստելու ենք։ Մի գարձի դու թռնելու ես։ Մեզ մամե, արի այդ քարե փեշիցը թափի, համաձայնվի։ Այս տարբերակը բոլորիս համար էլ լավ է։ Այդքան տանջվամ, այդքան մտածամ, որ Լիլային ինքս իմ ձեռով տանեմ կողեմ Արբիի ծոցը, հա։ Լիլիան սենց թենենց Արբի վրից թռնելու է։ Էդի այդ չեմու հարստի հետ երկար չի ապրի։
Էդի ես քեզ գարանտիա եմ տալիս։ Լավ, համաձայն եմ։ Բայց եթե ես գործի մասին մեկն իմացավ է, ու ինձ վախացնեք, որ էլի փող վերցնեք, մեջտերից ատ կհանեմ։ Մեծ մամ ջան, դու պրոբլեմ չունես։ Դե բան անենք, մի հատ այս գործի հաջողության կենացը չխմենք, հա? Լավս, լից։ Էս է, լից արա լից։ Էս է։ Արազիս։ Կամաց, կամաց։ Կամաց, կամաց։ Էսո մարա։ Կամաց արա։ Ջան, անուշ։ Արես խիարով զագուսկի արամ յար։ Սվայտ բգլի, քերի քա ուտես, սեղանս փչացնում ես։ Մանե դե սոված եմ։ Սոված ես գնա խոհանոց, կեր իմ պատրաստած երեկվա դիետիկ բրնձով ապուրը։ Չէ, լավա, այդ դիետիկ ապուրի համը հիշեցի, ախորժակս փակվեց։ Բաբա, ամեն ինչի հոտն ու համը կորել է, իմանում ես բաբա։ Լի ջան, դու հիշում ես, ես որ առաջին անգամ եկամ ձեր տուն, բաբա։ Ոչ չեմ հիշում։ Նարպե ջան, ամոթից ենքան էիր կարմրել, մամաս մտածել էր կարմրուկով հիվանդ ես։ Բաբա, լավ, մի ամանչացր։ Հիշում եմ հանդիպումից 2 ժամ առաջ եմ եկել, իմանում ես, դրան հետևում սպասում էի։ Որ չուշանայր, չէ։ Իհարկե բաբա, որ չուշան։ Դու ուրիշ ես, ու միշտ էլ ուրիշ ես եղել իմ նարպը։ Ճիգարդ, իմանում եմ։ Բգուլս էլ է ուրիշ։ Ուղղակի ինքը այդքան պարապ չի, որ 2 ժամ առաջ գա ու սպասի։ Տեխնիչնի կպա, պապ ջան։ Լսի, հերիքա հա դու էլ կրակի վրա յուղ լցնես։ Ես գնամ մեյքափը սուղան գամ։ Դուրն է։ Ես կբացեմ հանգիստ։ Բգուլ։ Տեսնենք ով է բաբա։ Դուք ում վկան եք։ Ոնց վկան եք։ Ես ինչ ես ասում, Մորքուր ջան։ Ես սաղ աբրացովս մեկ վկա չեմ եղել։ Այդ դեպքում ում եք ուզում։ Ոնց։ Կյանքս ստեղ չի ապրում։ Կյանքս եկա։ Մամ, հիմա խոպանում ժամը քանիսն է։ Բալես խոպանում չգիտեմ ժամը քանիսն է, բայց պապա այդ մոտ հիմա երեկոյան ժամը 10-ն է, ու ինքը վաղուց պիտի զանգել, բայց չի զանգել։ Կարող է ինչ-որ բան ա եղել։ Տո չէ, մամ ջան։ Ատեցս ուղակի իր ռուս ընկերուհիների հետ կյանքը վայելում է։ Դու ինչ-որ բան գիտես, թե ձեռ ես առնում ինձ։ Չէ, մամ, հանգստացի կատակ էի անում։ Լեսիկ, դու գիտես, որ ես այդ քո կատակներից արդեն նյերնի սրիվ եմ ստանում։ Էդ էլ հերիք չի տատուտ ինձանից բողոքում ես։ Բա ինչ անեմ, մամ, բարոյապես ճնշում ես ինձ։ Ես քեզ ճնշում եմ, Բալես։ Բալես, ես քեզ ընդամենը դաստիարակում եմ, իսկ դա բացարձակ տարբեր բաներ են։ Այսօր է գիշերվա կեսին։ Вот давай сюда. Տատի, այսօր ես գնում։ Եթե խոպան ես գնում ինձ էլ էլի տար։
Ատեցից շատ եմ կարոտել։ Չէ, ես ոչ մի տեղ չեմ գնում։ Պարզապես մեր շենքում լույս չկար, էլ ցանցում վթար էր, ես էլ որոշեցի գամ ձեր տանը գիշերը։ Մամ ջան, մի օրով ես եկել, ինչ ես հասկանում մեծ ճամփրուկ վերցրել։ Да ты что, котик мой, я завтра на работе. Ես պետք է մի ժամ ընտրեմ զգեստներ, потом այստեղ спортивкանը, գանտելները եւ կոսմետիկան, всего лишь. Всего лишь դե հասկացա մամ ջան, իսկ կարող եք քաղցածես հաց դնել ուտես։ Нет, ես գիշերները չեմ ուտում, որովհետեւ ֆիգուրա եմ պահպանում։ Այ թեյից չի հրաժարվի։ Իսկ դուք չեք հրաժարվի իմ բերած խմորեղենից։ Вот возьми. Настибались. Господи, что это такое? Դյադ մուշոնա գործիչ տունա եկել։ Մուշոն? Մամ ջան, հա մուշոն, բայց այդ քո իմացած մուշոն չի։ Այդ մեր վերևի հարևան մուշոնն է։ Մարդը տունը վերանորոգում է ու այդպես ամբողջ գիշեր։ Да, ну, ճիշտ ասած, ես էլ մտածի, որ մուշոն դժվար ռիսկ անի, այդպես ձայներ հանի։ Համելինքը դաժե քնած ժամանակ չի խռացնում։ Չհասկացա։ Բայց դու որտեղից գիտես։ Просто ենթադրություններ եմ անում, քեզ եմ խոսում։ Ես գնամ թեյ դնեմ։ Հա, վայ։ Սրան հանի տնից, չես տեսնում քո տարիքն է։ Բաբա սպասի գնա, հետո մանա հետ կխոսենք։ Վայ։ Պապ, ինչի չեք խոսում, ինչ եք պսպսում մամայի հետ, թե ուրախությունից գլուխներդ կորցրել եք։ Լավ բաբա, ես մեկենաց եմ ուզում ասել, Բեգուր ջան, ջիգարդ եմ բարով ես եկել մեր տուն, և ինչպես հայերեն են ասում, լիլիթ ջան, ոտը խերով լինի, ջիգարդ։ Այնուամենայնիվ շնորհակալություն եմ հայտնում եւ ինքնաբերաբար կանգնելով հետս հետը բարձրացնում եմ այս դարդերը հոգացող փոքր բաժակը ու մեծ սրտով չրկկացնում։ Անուշ լինի ջիգերտը։ Անուշի ծոցը քնես։ Լիլիթի ներող քուրս։ Մամ ջան, առանց էս ավա թափվելու էր, մեկա վերջում այստեղ կռիվ է լինելու։ Լավ, պետք չի ընկնել դեպրեսիայի մեջ, կամ անջատում եք նյարդերը, կամ էլ դնում եք վիբրացիայի վրա։ Մանե ջան, դու էլ ես աղի վրա խաչարը գցի վիզդ։ Մի բան էլ ես ասեմ էլի ապեր։ Ասա ապեր, ասա ջիգյարը տուտեմ։ Ոնց որ ատեցը տեր ասում, ջիգյարը տուտեմ, ջիգյարով աղբեր։ Ասա լսում ենք։ Թողում ես, որ ասեմ, այ աղբեր։ Դու որտեղի տղա ես։ Արի դրա մասին դուրս կգանք, տան հետևը հանգիստ իրար հետ կզրուցենք, համ կծխենք, համ էլ առանց իրար հանդեպ գրեղ շնչելու կհասկանանք իրար։ Ինչ շնչելու։ Լավ վերջացրեք։ Հարգարժան բգուլ։ Կարող եք իմանալ, որքան ժամանակա որ հանդիպում եք։ Արջուկս մենք ինչքան ժամանակա որ միասին ենք։ Ինչքան ծովն ունի ալիք, ինչքան երկինքն ունի աստղեր, ինչքան պապաս ունի բացեն, ու ինչքան ես ունեմ լայքեր։ Ես ճիշտ ասած Ասլան բան չհասկացամ։ Ճիշտն ասած ես էլ։ Կարևորը զույգերը իրար հասկանան։ Մեկ ինչ, իրանք են իրար հետ ապրելու։ Վայ վերջապես կյանքում առաջին անգամ ապերը ճիշտ բան ասեց, ապրես։ Իսկ եթե իրականում ինձ համար այս ամենը նորմալ չի։ Չէ՞ Նարբե, ասա։ Սա մեզ համար նորմալ բան չէ։ Իսկապես ես անգամ ասեմ շոկային իրավիճակ է ստեղծվել ջիգար տուտեմ։ Այո, բգուլ։ Ու ես երբ որ քեզ տեսա բգուլ ջան, մտածեցի պապա տա եկել մեզ հետ ծանոթանալու։ Չէ, մամ,
Իրա մաման ու պապան ստեղ չեն, Հայաստանում չեն։ Բայց կգան, չէ՞ մեր նշանին բակ։ Իհարկե ես ընդունում եմ ձեր ոտնձգությունը, մայրիկ ջան։ Պետք չի իմ տարիքը սեղանին դնել։ Սիրուն չի, մենք էլ ենք մարդ, մի երկու մայկա տռուսիկ էլ մենք ենք ավել մաշել մաշեից։ Մանեից։ Իսկ ինչ վերաբերվում է ծնողներից գալուն, իրանք դժվար էլ գան մեր հարսանիքին։ Հեր բաբա։ Հեր։ Ով է տեսել մարդիկ գնան Ամերիկա հասնեն, տեղավորվեն ու թողեն հետ գան։ Բա ճիշտ ասում։ Մենք նեղ կռուգով կհավաքվենք, քաղաքից դուրս մեր հարսանիքը կանենք։ Ես, Մանեն, մեկ էլ ձեր տնից մեկը։ Մամ ջան, ու արդեն որերորդ օրն է նույն վիճակն է։ Բայց ինչի չեք բողոքում, սա ուղղակի տերոր է։ Հա, բայց դե բոլորս էլ վերանորոգում ենք, այլ այդ ամեն ինչի միջով անցել ենք։ Հա, բայց ոչ գիշերվա ժամը 11-ին։ Դիմացի տարբեր։ Սրանք մինչև ժամը 3-ը 4-ը գործ են անելու։ Չիմպիոն, քո տատիկը դիմացողներից չի, այ հիմա ես կբարձրանամ դերեմ ու այդ Միշոյին դուրս կշպրտեմ պատշգամբից։ Մամ ջան, նախ Միշո չէ, այլ Մուշո է։ Երկրորդ են Մուշոն Լիպոյի ընկերն է։ Սիրուն բան չի ստացվի։ Ոտ, այդպես ամեն ինչ հետ համակերպում եք, դրա համար այս օրն եք ընկել։ Значит, так всё, հավաքվում ենք, գնում ենք մեր տուն։ Այստեղ մնալը վտանգավոր է առողջության համար։ Տացիկ, բացում էր ձեր տանը հոսանք չկա։ Հա, ինչ անենք, որ հոսանք չկա, ավելի լավ է մոմերի լույսի ներքո կնենք, քանց թե այս սարսափելի աղմուկի։ Ոչ շուտեր եք արագացրեք, գնում ենք, վայ։ Բա դեպրոց ես։ Պատում ես, վաղդել դպրոց չես գնալ։ Այլի ճիշտ ես ասում, ես գնացի հակնվել։ Ո՞րն է դպրոց չի գնա։ Ես եւ Լիլիթ իհարկե ժամանակակից մարդիկ ենք, բայց մի բան եմ ուզում ասել։ Ինձ թվում է ամուսնանալու մասին դեռ շատ շուտ է մտածել, բաբա։ Մի քիչ շփվեք միմյանց հետ, ավելի լավ ճանաչեք իրար, բաբա։ Ինչպես մեծ պապս էր ասում, ժամանակը ամենալավ վարժապետն է։ Պապուն է։ Պապ ջան, ուզում եք ասել, որ դուք դեմ եք, հա, մեր ամուսնությանը։ Այո, աղջիկ ջան։ Հենց դա էլ ուզում ենք ասել։ Հələ մի րոպե, Խարեբներ ջան։ Ինչ ես կատարում։ Հիմա կասենք տիկին, անտիրոջը բաստող։ Բաբա, ես ինչ է կատարում, բաբա։ Բաբա, անես ներս մտակ, կարծես վտանգավոր հանցագործի եկեք է որսելու, բաբա, ես ինչ է կատարում, հա։ Այդպես է կա հարգելիս։ Այս սրիկան քանի ամիսա գտնվում է հետախուզման մեջ, ավազակային հարձակումների և ավտոմեքենաների առևանգման համար։ Տարեք դրան։ Դու հաստատ ուզում ես հետը գնաս, աղջիկ ջան։ Հա, բայց եթե Wi-Fi կա։ Մանե մի հատ հանգստացի։ Հասկանաք ես մարդը ինչ ասում։ Ներկա պահին ասելու բան չկա։ Վաղ ձեզ կրավիրեմ բաժին և այնտեղ ուրցուսմուն կտակ, թե ինչ գործ ունեք այս հանցագործ և ռիցիդիվիստի հետ։ Իսկ միջ այդ տվեք կարմիր մեքենայի բադանին։ Դա նույնպես կողացված է։ Չէ, մեքենան չեք կարա տանեք։ Ես մեքենայում նույնիսկ դասի չեմ գնացել, մամա։ Ես խայտարակ եմ լինելու։ Բաբա, հանգստացի։ Չէ, բգուլի տարեք, բայց շուկս թողեք։
Բաբա մետ հանգստացի։ Դու չես տեսնում ինչ իրավիճակա, բաբա։ Ինչ ես խոսում։ Կներեք, բաբա, ես հիմա կբերեմ բանալները, մեր օգնես պա։ Անթարամ, եղբայրդ վերջնականապես խելքը թրցրել է։ Դա կոչվում է յոգա, Գարսեն։ Ամեն երկ երկել ենք մնացել էր յոգան։ Տեսում հեռախոսնա։ Քեր զանգում են։ Ալբի փակ համար հար։ Ալո։ Ո՞ր է պատրաստ, Ալբի։ Այո։ Դե հիմա ուշադիր լսի, թե ինչ պիտի անես։ Ասակ լսում եմ։